Հարգելի տնտեսվարող, կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման երրորդ միջոցառման շրջանակում աջակցություն ստանալու համար անհրաժեշտ է դիմում ներկայացնել ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամ առցանց եղանակով 3w.isc.am կայքի միջոցով։ Կայքի գլխավոր էջի ստորին հատվածում նշված է վերոհիշյալ ծրագրի պարզաբանման թեժ գծի հեռախոսահամարը, աշխատանքային գրաֆիկը և իմանալ ավելին հղումը, որը ձեզ կտանի դեպի առնչվող փաստաթղթերը։ Աջակցություն ստանալու վերաբերյալ դիմում ներկայացնելուց առաջ խնդրում ենք մանրամասն ուսումնասիրել Հայաստանի Հանրապետության մարտի 26-ի և մարտի 31-ի համապատասխանաբար 357L-416L կառավարության որոշումները և Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի 2020 թվականի մարտի 31-ի 435A հրամանը։ Անհրաժեշտ փաստաթղթերին ծանոթանալուց հետո աջակցություն ստանալու հղումով անցնում ենք դիմումի լրացմանը։ Քայլ առաջին. Ընտրում ենք կազմակերպության, կազմակերպաիրավական ձևը։ Քայլ երկրորդ. Գրում ենք կազմակերպության անվանումը հայատար։ Քայլ երրորդ. Նշում ենք կազմակերպության գրանցման ամսաթիվը։ Քայլ չորրորդ. Նշում ենք կազմակերպության հարկ վճարողի հաշվառման համարը։ Քայլ հինգերորդ. Նշում ենք կազմակերպության գործունեության հասցեն։ Քայլ վեցերորդ. Հետադարձ կապի համար նշում ենք էլեկտրոնային փոստի հասցե։ Քայլ 7-րդ. Հետադարձ կապի համար նշում ենք հեռախոսահամար։ Քայլ 8-րդ. Հակիրճ նկարագրում ենք կազմակերպության գործունեությունը, օրինակ՝ կաթի արտադրություն։ Քայլ 9-րդ. Նշում ենք կազմակերպության գործունեության տնտեսական դասակարգիչը, ձեր գործունեության դասակարգիչը հստակեցնելու և ծանոթանալու համար կարող եք հղումով ներբեռնել հրամանը։ Քայլ 10-րդ. 10-րդ կետից ներբեռնում ենք ներդրումների աջակցման կենտրոնին ուղված լիազորագիրը, ACRA Credit Reporting համակարգով հարցում կատարելու համար։ Ստորագրում էլեկտրոնային եղանակով և ստորագրված փաստաթուղթը վերբեռնում ենք հետ։ Փաստաթուղթը էլեկտրոնային եղանակով ստորագրելու համար որպես ուղեցույց կարող է ծառայել ekeng.am կայքը։ Խնդրում ենք վերբեռնելուց առաջ հավաստիանալ, որ փաստաթուղթը պատշաճ ստորագրված է։ Լիազորագիր չդրամադրելու դեպքում կարող եք ներկայացնել կազմակերպության անհատ ձեռնարկատիրոջ համար ACRA Credit Reporting համակարգից ստացված առևտրային վարկային զեկույց ամբողջական տեղեկանքը։ Տեղեկանքը պետք է ստացված լինի ոչ ուշ, քան հայտ լրացնելուց առաջ երրորդ ժամկետում։ 11-ից 14-րդ կետերում ներածնում ենք կազմակերպության շրջանառություններն ըստ երամսյակների, առանց ավելացված արժեքի հարկի։ Ընդ որում, յուրաքանչյուր երամսյակի շրջանառությունը չպետք է պակաս լինի տարեկան ընդհանուր շրջանառության 10%-ից։ Հաջորդ քայլով 15-րդ կետում վերբեռնում ենք 2019 թվականի համար Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեին ներկայացված հաշվետվությունները։ Եթե կազմակերպությունը գործում է ընդհանուր հարկային դաշտում, ապա ներկայացնում են ձև 240 և ձև 203, եթե կազմակերպությունը անհատ ձեռնարկատեր է, գործում է շրջանառության հարկի դաշտում ձև 232 հաշվետվությունները։ Բոլոր հաշվետվությունները ներբեռնվում են Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի հաշվետվությունների ներկայացման համակարգի անձնական էջից։ Եթե բեռնվող ֆայլերի քանակը գերազանցում է 10-ը, խնդրում ենք փաթեթը վերբեռնել zip կամ rar ձևաչափով։ 16-րդ կետում ներածնում ենք հայցվող վարկի չափը, որի առավելագույն չափը 50 միլիոն դրամ է, բայց ոչ ավելի, քան ձեր կազմակերպության 2019 թվականի տարեկան շրջանառության 10%-ը։ 17-րդ կետում նշում ենք հայցվող վարկի ծախսային ուղությունները։ 18-րդ կետում նշում ենք հայցվող վարկի հստակ ժամկետները, ամիսներով, բայց ոչ ավել, քան 36 ամիս։ 19-րդ կետ. Այս կետում ընտրում ենք ֆինանսական այն կազմակերպության անվանումը, որի հետ նախընտրում ենք համագործակցել։ Համագործակցող բանկերի և ունիվերսալ վարկային կազմակերպությունների ցանկը համալրելի է։ 20-րդ կետից ներբեռնում ենք տեղեկատվության հավաստիության վերաբերյալ թերթիկ, որը լրացնելուց հետո էլեկտրոնային եղանակով ստորագրում և վերբեռնում ենք ներքևի հատվածում։ 21-րդ կետում նշում ենք անհրաժեշտ նկատառումներ, չունենալու դեպքում կարող եք բաց թողնել։ 22-րդ կետ. Իրավաբանական անձ լինելու դեպքում բեռնում ենք Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գրանցման վկայականը վերջին ներդիրով, իսկ ԱՁ-ի դեպքում նաև անձնագիրը և սոցիալական քարտը։ Բոլոր 22 կետերը լրացնելուց հետո սեղմում եք այս կոճակը և ձեր դիմումը ուղարկվում է ներդրումների աջակցման կենտրոն։ Շնորհակալություն։